Գտնվում ենք խորը անվտանգային ճգնաժամի մեջ, երբ իշխանությունը ի վիճակի չէ պաշտպանել երկրի տարածքային ամբողջականությունը. Նաև իրավիճակը ցույց տվեց վերջին, որ չեն կարողանում նաև ներգրավվել մեր գործընկերներին պայմանագրերով սահմանված պարտավորությունները կատարելու համար. Մենք իշխանությունը տարվել է ուտոպիստական խաղության դարաշրջան բացելու թեզով և այդ թեզի ներքո ուղղակի անտեսել է անվտանգության բազմաթիվ հարցեր. Սա հերթական ձախողումն է ընտրած կուրսի. Բաքվի և Անկարայի դերը այս վերջի իրադարձությունների ներքո շեշտակի աճել է. Լծակները ազդելու Թուրքիայով Ադրբեջանի վրա ևս նվազել են, շապազանց սահմանափակ են Ռուսաստանի կողմից, Հապկի կողմից։ Եվ այս ընթացքում անտեսել և այս իրավիճակում անտեսել անվտանգային հարցերը սեփական գոնե ուժերի շրջանակներում, կարծում եմ, դա ուղղակի հանցավոր անգործություն է։ Վարշապետի ելույթը ՄԱԿ-ում, դա խաղաղության դարաշրջանի այս հոգեհանգստի ելույթ էր։ Իրականում իր բովանդակությամբ սա նշանակում էր, որ այդպիսի սպասելիքներ չկան։ Եվ դրանից հետո խոսալ նույն բառապաշարով այստեղ ներսում, կարծում եմ, անիմաստ է։ Պանիխի դայի ժամանակ հանգուցալին ոչ ոք առողջություն չի ցանկանում։ Ուղղակի պետք է այդ էջը փակել և բացել նոր էջ, այլ հիմքերի վրա հենված։ Վերջի իրադարձությունները ցույց տվեցին, որ վիճակը Հայաստանում պայթոնավտանգ է, այդ 13-ի հանրահավաքը, մի կողմից կա պարտադրանք որոշում կայացնելու, մյուս կողմից կա վտանգ, որ այդ որոշումը կարող է ներսից պայթեցնել իրավիճակը Հայաստանում։ Եվ մի գուցե սա է այն գործոնը, որը, այսպես ասենք, կիսակախ վիճակում է թողել սպասվելիք որոշումները։ Եվ այս ամենը սա շատ օրինաչափ հետևանք է այն քաղաքականության, որը տարվել է Հայաստանում 18 թվականից և հատկապես 44 օրյա պատերազմում պարտվելուց հետո։ Իսկապես սա օրինաչափ հետևանք է։ Մեր դերակատարությունը տարածաշրջանում շեշտակի նվազել է, եթե լինենք ավելի քիչ կոպիտ, ապա մենք ինքներս հասցրել ենք պլինտուսի մակարդակի։ Կրկնեմ այն միտքը, որը մեկ անգամ ստեղասել է, մենք բանակցությունների սեղանի վրա ենք, այլ ոչ թե այդ սեղանի շուրջ։ Թուլերի նվնվացողներին ոչ ոք չի սիրում, ոչ ոք այդ կատեգորիայի մարդկանց հետ ընկերություն չի անում։ Ժողովուրդ ջան, նույնը միջազգային հարաբերություններում է։ Մուրացկաններին ինչ-որ բան տալիս են խղճահարության պատճառով, այլ ոչ թե հարգանքի։ Եվ չի կարելի պետությունը մուրացկան սարքել, եթե մենք ուզում ենք, որ մեր պետության, մեր պետականության նկատմամբ լինի հարգանք։